Բարևձեզ հարգելի ռադիոլսողներ։ Եթերում ձեր փաստաբանը հաուրտաշարի հերթական թողարկումն է։, է. Այսօրվա մեր թողարկումը նվիրված է քաղաքացիների իրավասուբյեկտության հետ կապված հարցերին։ Այս նպատակով մեր տաղավար են հրավիրել ԵՓՀ քաղաքացիական իրավունքի ամբիոնի դասախոս դատական դեպարտամենտի ղեկավարի Տերակալ Արուս Հայրապետյանին։ Բարևձեզ տիկին Հայրապետյան։ Բարևձեզ։ Թիկին հայ իրավաբան, այսօր մենք խոսենք մի թեմայի մասին, որը բոլորին առնչվում է՝ իրավասուբյեկտություն, որի բաղադրիչներն են ըստ էության իրավունակությունն ու գործունակությունը, բայց եկեք հենց սկզբից ասենք, ի՞նչ է իրավասուբյեկտությունը եւ ո՞ր իրավահարաբերություններին է բնորոշ այն։ Ամ նախ նաշեմ, որ իրավասուբյեկտությունը ինչպես դուք նշեցիք, բաղկացած է երկու բաղադրիչներից՝ իրավունակություն եւ գործունակություն։ Թերևս եթե փորձեմ այսպես գնալ իրավունքի ճյուղերով, գਾਇլի ասել, որ իրավունքի բոլոր ճյուղերին voirshakyar en bnorošə։ Իրավասուբյեկտությունը հաշվի առնելով տվյալ իրավունքի ճյուղի առանձնահատկությունները, իհարկե, բայց թերևս իր դրսևորումները, այնպեսի դրսևորումներ, որ ստանում է Ղրկաթյական իրավكي շրջանակներում դրանք շատ ավելի համընդգրկուն են եւ չեն գրկվում իրավունքի ճողերի տեսանկյունից։ Եթե խոսեմ իրավա-սուբյեկտությունից, պիտի ասեմ, որ նախ եւ առաջ իրավա-սուբյեկտությունը բնորոշ է քահակաթյական իրավունքի բոլոր սուբյեկտներին, իսկ ինչպես գիտենք, քահակաթյական իրավքի սուբյեկտներ են հանդիսանում պետությունը, համայնքը, քահակացիները եւ իրավաբանական անձինք։ Բնականաբար ամեն սուբյեկտի մոտ յուրովի է դրսեւորվում իր սուբյեկտությունն եւ կարծում եմ մեր քննարկումը թերեւս պետք է որ կենտրոնանա առաջնային քաղաքացիների այո իրավասուբյեկտության վրա։ Եթե խոսեմ արդեն քաղաքացիների իրավասուբյեկտության վերաբերյալ, իրավասուբյեկտությունը, ինչպես նշեցիք, բաղկացած է երկու բաղադրիչից՝ իրավունակություն եւ գործունակություն իրավունակության եւ գործունակության վերաբերյալ գիտելիկները, հա, աղբյորները գալիս են դեռևս հռոմեական իրավունքից։ Եթե հռոմեական իրավունքում օրինակ քաղաքացիները տարանջատվում էին տարբեր կատեգորիաների, եւ ամեն կատեգորիայի իրավասուբյեկտությունը եւ իրավունակությունը եւ գործունակությունը իրավ ծակում էին տարբեր պահերի, ի գահված թե որ կատեգորիայի սուբյեկտեր՝ դեwel քաղաքացին հանդիսանում, ապա Հայաստանի Հանրապետությունում բնականաբար մի քիչ այլ կերպ է ամենից դրսեւորվում եւ Հայաստանի ապա ցան յուրաքանչյուր քաղաքացի ծննդյան պահից ունի իրավունքներ քաղաքացի իրավական իրավունքներ եւ քաղաքացիություններ ունենալու ունակություն Անդորում, եթե խոսում ենք ծննդյան ապահի մասին, որոշ իրավունքներ քաղաքացիները ունեն անգամ այսպես ասած սահմանවորման ապահի։ Այսինքն, քանկի իրավունք եւ միշար կամ օրնակ ժառանգության հետ կապված իրավունքներ ունեն ոչ թե ծնունդ անգամ, հա, այսինքն այդքան այո, այդքան այսպես ասած ապաշխանված են քաղաքացիների իրավունքները Հայաստանի Հանրապետությունում։ Ա, իսկ գործունակությունը արդեն դա անձի հնարավորությունն է արդեն ստանձնել ethnocities-ի իրավունքները եւ քաղաքականությունները սեփական գործողությունները Ահա մենք կարող ենք ասել, որ բոլորը իրավունակ ենք եւ գործունակ ենք, բարձապես պետք է նշենք, որ իրավունակ ենք ծննդի պահից, իսկ գործունակությունը, խնդրում եմ նաեւ նշեք, օրինակ, եթե մենք դիտարկում ենք, որ պես Ղազախստան իրավաբար հարաբերություն իրավաբար հարաբերությունների սուբյեկտ, լիարժեք լի իրավ սուբյեկտ լինելու համար, մենք պետք է աշտված լինենք եւ իրավունակությամբ եւ գործունակությամբ ի դեպին հայրաբետյալ։ Եվ խնդրում եմ այս իմաստով նշեք Ինչով է տարբերվում իրավունակությունը եւ գործունակությունը։ Իհարկե խոսքի մեջ դուք նշեցիք, այ եթե դիտարկենք հետեւյալը, իրավունակությունը արդյոք հիմք է իրավունքների իրացման եւ participation-ների կատարման համար, թե նախապայման է։ Իրավունակությունը հիմք է եւ նաեւ նախապայման, եւ հիմք է եւ նախապայման, եթե բարացիորեն պատասխանեմ հարցին, բայց առանձեթեն ոչ շակի այլ նախապայմաններ բաց իրավունակություն ունենալուց մասնարած ոչ շակի տարիքի հասնելը։ եւ Հայաստանի Հանրապետությունում լիարժեք գործունակ են քաղաքացիները 18 տարեկան դրանալու պահից։ Այսինքն, եթե քաղաքացու 18 տարին լրացել է, նա լիարժեքորեն կարող է ունենալ բոլոր այն քաղաքացիական իրավունքները, որոնք օրենսդրությունը դա բայց քաղաքացիներին հայաստանի հարաբցան և ստաննել լո՞ բոլորը პარտականությունները որը կրկին օրհասրությունը թույլ է տալիս սունենալ Իհարկե նաև կա emancipation-ի փոխող ինստիտուտը, որի շրջանակներում emancipation-ը լի եկել է հրամայական իրավունքից եւ արտահերթ լրիվ գործունակության շնորհումներ հրամայական իրավունքում, ինչպես նաև հայաստանի օրենքում։ Այս շեք իրավիճակներում հնարավորություն կա անձին շնորհել լրիվ գործունակություն, անկամ եթե չլրացել նա 18 տարին գործունակությամբ կարողան աճ թված լինել ոչ բոլորը։ Այ ինչու՞ է գործունակության բնույթը։ Քանի որ գործունակությունը ական գործողություններով, այսպես ասած, Ղազախիա իրավական իրավարաբերությունների մեջ մտնել է շատ դեպքում ընդհատրում, բայց հասկանում ենք, որ օբյեկտիվ իրականության մեջ ոչ բոլոր քաղաքացիներն են լիարժեք հավասար։ Այսինքն, տես համանդությունը, թե քաղաքացական օրենսգիրքը հర్చակել են իդа բավասարություն բոլորի համար եւ տալիս են լիարժեք են, են իրավական հիմքերը ու նայավորությունները որովհետեւ բոլորը լինեն հավասար, բայց օբյեկտիվ իրականության մեջ ոչ բոլորն են հավասար եւ որոշ դեպքերում ինչպես նշացի տարիքը եւս հիմք է, որովհետեւ այն դեռ եւս հասած չլինի լրիվ գործնակցություն, բայց կան նայավորությունի մեջ որոշակի հանգամանքներ, որոնց հետ օրենքը կապում է գործնակցան արդեն համանափակման կամ անձին անգործնակ ճանաչելու Ա, հանգամանքը այսինքն այդ դեպքերում համանախակվում է որ դիգորտունակությունը կամ համբաց խնա բար անձը ճանաչվում է անգորտնակ եւ այս դեպքերը հիմնականում կապված են անձի առողջական վիճակի հետ եկեք մատնանշենք հա որ դեպքերը որովհետեւ տեսեք եթե օրենսդիրը սահմանում է որ իրավունակությունը առաջանում է եւ դադարում է մեր մահվան գործունակության մասին արդեն նշեցիք այդ սահմանապակման դեպքերը որոնք են այ թե քա քա տվաբարական տեսակետից այսքան ընդհանցակարգային նորմերի տեսակետից այնյութական նորմ տասակետից ունենք, կարելի ասել, երկու կարկավիճակ, երկու հնարավորություն։ Ս համանապակել հանդիգորտնակությունը կամ առհասարակ անձին չանջել լրիվ անգործնակ։ Ս համանապակման հիմքերը մի քիչ բնականաբար ինստիտուցիոնալ առումով այս երկու տեսակ կարկերը, մեկ ավելի նվազ համանապակումները ընդհատում եւ մեկի պարակայում անձի գործնակությունը կարտեստել լրիվ դաթարում է անձը գործունակ լինելուց, բայց նշանակում է, որ իրավունքների ցավալը հստայտ փոխվում է ճիշտ դա... է։ Եթե իրավունքների ցավալի անմիջական իրացման մասին են խոսում, բնականաբար անձը չի կարողանում անմիջականորեն իրացնել իր իրավունքները, բայց միջնորդավորված իրացման հնարավորություն, որին դեր կանդրադառնա։ Այո, որին եւս կանդրադառնամ, որի պարագայում, այսինքն անձը դիցուկ հնարավորություն ունենալ սեփականության իրավունք, անձը չի կարող գնալ եւ կնքել քաղաքացիական պայմանագիր օրինակ առուྩախի պայմանագիր բայց այդ օհանդերց կարող է ունենալ ցեփականության իրավունքով իրեն պատկանող գույք դիցուկ անշարժ գույք եւ դա նանում նա է արդեն իր օինական ներկայացի միջոցով եւ համանախապահորդնակի պարագա եւ անգորտնակի պարագա համանախապակ գործնակցությունը համանախակելու հիմքերն են օրինակ եթե անձը որոշակի հանգամանքների հիմքով որոնք են թմրամոլություն, ալկոհոլով տարվածություն կամ այլ մոլախաղերով տարվածություն տարվածությունների, այսինքն որոնք փաստացի իր առողջական վիճակի վրա որոշակիորեն չեն անդրադառնում, այդ դուհանտերց որոշակի տարվածության հետևանքով ընտանիքին դրել է ծայրահեղ ցաներ ֆինանսական վիճակի տտեսական վիճակի մեջ։ Եվ շատ հետաքրքրական է, որ ես երկու հանգամանքը միաժամանակի արկայությունը առանձեշտ, այսինքն կարող է լինեն իրավիճակներ, որ անձը այո, ունենա ավաշյակի խնդիրներ, դիցուկ տարvast լինի մոլախաղերով, բայց դա որևէ որևէ կերպ չանդրադառնա իր ընտանիքի նյութական վիճակի վրա, այդ դեպքերում կորցնակությունը համանախագխման մասին չենք կարող խոսել կորցնակության համանախագխման մասին։ Բայց եթե միաժամանակ արկայը արկայ իր տարvastությունը եւ նաեւ արկա� ընտանիքը դրանից ուժում է ֆինանսապես, այսպես ասած, արկայ գործնակցության համանախագման հիմք։ Այս դեպքում, ընդհանուր կարգային տեսակետից դիմում են անձի բնակության վայրի դատարան։ Դիմող մարմինները երկուսն են, որոնք կարող են դիմել՝ տվյալ անձի բնակության վայրի դատարան, որը ըստի համապատասխան դատանը համանախագի անձի գործնակցությունն է։ Դրանք են իր ընտանիքի անդամը, այսինքն շահագրքիրանց, ով նաև որժեկոր ընտujում է այս վիճակից, այս դա թվաց իր վիճակից, ինչպես նաև Խնամակալյան կամ Հոկաբարչյան Մարմինը։ Եվ համապատხան դիմումը արդեն երբ որքա է լինում դատանում, սա հատուկ վարույթի քարքով է քննվում դատարաններում, ինչպես նաև Ղազախացիական դատավարության օրենսգիրքն է առանձնացնում հատուկ վարույթի քարքով, և արդյունքում նշանակվում է Փորձակնություն դատանի կողմից փորձակնության արդյունքներով անձի գործնակցությունը համանափակվում է եթե դատան գտնում է որ համապատხան հիմքերը իրոք առկան։ Որքանով է դժվար այդ թիմքերի ներկացման կամ ապացուցման բերը աստիայցյան անձի համար կամ մարմինների համապատասխան կարծում եմ՝ է, ի տարբերություն անգորտնակ ջանչել ընդհանցակարքի, այստեղ բավական դժվար է, որովհետև ի վերջո այդ ցամանները մի քիչ նուրբ են եւ այս հանգամանքները դժվար ապացուցելի։ Այսինքն բոլորը շատ լավ հասկանում ենք, որ Ա, այսպես ասես այդքան էլ լեգալ Բեկալ, բնույթ չեն գրում, հա, դիցուկ մոլախաղերով, ्तारվացույթը, թմբրանյութերով ्तारվացույթը, որովհետև շատ դեպքերում կարող է հանցագազմի տարել եւս պարո նակային, <ու spectrum mice> իսկ <sharp> եթե հացակազմի տարեր արկայն արդեն <custrings> այլ ընդհանցակարգով քրիական գործի շրջանակներում, բայց փորձը դատարանների դատական ակտերի արկաչնույցից է ցույց է տալիս, որ այդուհանդերձ սա աշխատող ինստիտուտ է կարելի ասել։ Եկեք դିକին հայապետան առադառնան գործունակության տեսակները։ Որոշակի çapով Շվեյցարի խոսքի մեջ միջև 14 տարեկան գործունակության մասին խոսքը եւ 14-ից 18 տարեկան անչափահասների գործունակությունը։ Ինչ է սա պրակտիկորեն նշանակում տվյալ լանդշափահաստների համար որ դեպքերում է համանապակվում լրջիների զգորտնակությունը նրանց գորտնակությունը կարելի ասել արդեն օրենքի ուժով իրենց tarixի բերումով արդեն իսկ համանապակված է այսինքն որոշակի համանապակման ընդհանցակար կառանձին՝ ի տարբերություն հա ի տարբերություն անձին համանապակ գորտնակ ճանաչման այստեղ Չկա։ Չի կարծում։ Պարզապես անցը տարիքի բերումով համանախակվածը ռուսակի գործներության իրականացումը, որ ռուսակի իրավունքների պարտականությունների ստանձնումը։ Մինչև 14 տարեկան անչափահասները կարող են կնքել մանր կենցաղային գործարքներ დას 4-ից 18 տարեկան անչափահասների համար օręնքը մի քիչ ավելի լայն շրջանակ է նախատեսում, այդուհանդերձ այդ շրջանակը ցամնապակվում է իրենց կրթաթոշակի, աշխատավարձի տնօինման հնարավորությամբ, որը որպես կանան մեծ գումարներ իրենցից չեն ներկայացնում։ Օրինակ, ես ուսանողներից հաճախ հարց եմ տալիս, եթե լրացել է անցի 14 տարի որ կատեգորիայի մեջ եմ աչը մտնում։ Անցի 14 տարին լրանալու ծերումով արդեն երկրորդ կատեգորիայի մեջ եմ մտնում 14-ից 18 տարեկանների, այսինքն մի քիչ ավելի հնարավորությունները շատանում են քաղաքացիական ծառայության մեջ մտնել արհեստագործակների մեջ։ Իմ հարցը պարզապես նրա համար էր, որ նաև քաղաքացիների ռադիոլոսողների կոմից ինֆորմացիան դալելիս հստակ ֆիքսի, որ այստեղ ընթացակարգը պետք չէ եւ գործունակության տեսակների տարանջատումը զուտ տարիքային գործոնով պայմանավորված է գործողությունների տեսակները իրականացնելու ունակության հնարավորության մեջը։ Տիկին Հայրաբեյան, երբ խոսում ենք ինքնարտապես գործունակության ինստիտուտի մասին, անգործունակ ճանաչվածու մասին, այդ ընթացակարգի եւ ինստիտուտի ինքնարտապես լինում են դեպքեր, երբ անձը ճանաչվում է անգործունակ եւ դա կատարվում է առավելապես կամ բացառապես հոգեկան առողջության հետ կապված խնդիրների հետևանքով, երբ անձը չի կարող Ա, հաշիվ տալ իր գործողություններին հասկանալ այդ գործողությունների նշանակությունը հետևանքները այդ նման դեպքերում դատարանի կողմից անձը ճանաչվում է անգործուն։ Ահա խնդրում եմ և, մհ հասկանանք այս գործընթացը, հա, դատարանի միջոցով է իրականացվում հոգեկան առողջության հետ կապված կարող է ողակի զուտնյ արթային խանգարումը հիմք հանդիսանալ անձինագործունակ ճանաչելու եւ նայ որոնց դերի թույլ է տալիս հնարավորություն վերականգնելու կամ նորից գործունակ անձին ճանաչելու։ ըհը mm -hmm տեսեք, նա եթե գործնակցության համաձայնապակման համար նշացի որ սուբյեկտները կարող են դիմել դատարան, անգործունակ ճանչելու համար ավելանում է եւս մեկ սուբյեկտ, դա համբացան հաստատությունն է, որտեղ անձը կարող է ստանալ բժշկական առողջության առանցքային կենտրոնները։ Ա կոնկրետ դեպքում հոկե բժական կազմակերպությունը։ Այո, այո։ որբիսի անձի անձ ճանաչվի անգործունակ պարտադիր առանցքը կրկին դատական ակտ, այսինքն ընդհացակարքը գրեթե նույնական է հատուկ վարույթի քարքով, դատարանի կողմից, ելի բնակության վայրի դատարանի կողմից անձ ճանաչման համապացխան հիմքերի արկայության դեպքում, որոնք դուք շատ լավ նշեցիք, անձ ճանաչման անցկորտնակ։ Եվ համանախակորտնակ ճանաչման եւ անգորտնակ ճանչման պարագայում ունեն հնարավորություն օրենսդրական որ, որ հիմքերի վերացման դեպքում վերականգնվի antikorձնակությունը այսինքն դիցուկ անձը սարանապակորձնակ ճանճման դեպքում դադարում է ընտանիքը դնել նյութական ցաներ դերության մեջ կամ դա դառում է տարված լինել առանձին մոլախաղերով, թմրայներով եւ այլն, հնարավորությունը, որը որպես անձ դիմի եւ դատական կարգով վերականգնի իր գործունակությունը։ Ինչպես նաեւ անգործնակ ճանչված անձանց համար, իբրեւ դուք նշեցիք, շատ կարեւոր է, որպեսի անձը ոչ միայն տարապի հոգեկան հիվանդությամբ, այլև այդ հիվանդության հետևանքով չգիտակցի իր գործողությունների նշանակությունը եւ հետևանքները։ Այս դեպքում թե և սnaeus նաև շատ անձի շահերից է բխում իրեն անգորտնակ ճանաչելը, որովհետև ուղակի ստեղծված իրավիճակի բերումով կարող է ինքը հաշիվ չտալ իր գործողներ համար եւ ինքը իրեն դնել նյութական զաներկացության մեջ, չկարողանալ ապավել իր առանձին շահեր գույքային, ոչ գույքային իրեն ներկայացնել քաղաքացի իրավական առանձին հարաբերություններում և դրա համար օրեստրությունը նաև այս համբացքան հասարակությունների եւս տվել է հնարավորություն որ նրանք գնահատեն հիմքերի արկայությունը եւ հիմքերի արկայություն արկայության դեպքում խնդրեն դատանին հայցեն դատարանից անձին չանջելան գործոնակ։ Շատ բարի, ես հիշեցնեմ ռադիո լսողներին, որ այսօր ձեր փաստաբան հարթաշարի եթերում մենք զրուցում են քաղաքացիների իրավասուբյեկտություն, մասնավորապես իրավունակության եւ գործունակության մասին ԵՊՀ քաղաքացիական իրավունքի ամբիոնի դասախոս դատական դեպարտամենտի ղեկավարի Տեգակալ Արուս Հայրապեզյանի հետ։ Տիկին Հայրապեզյան շնորհակալելով մեր զրույցը, այսպեսի հարց դուք իհարկե նշեցիք անցորձնակ ճանաչելու այդ գործընթացից ընդհանրաց ներկայացրեցիք ի կառավարական կառավարական կառնակության կառավարական երևույթի մասին եկեք փորձենք նաև այս երևույթին արադառնալ որովհետև արդեն նշված ծմրա միջոցների չարաշահման եւալ եթե մենք փորձենք զուգահեռներ անցկասնել երկու գործընթացը նույն ձևով վստահության ընթացակարգային տվյալարականի մաստով ընդառնում այս առմանապակման դեպքում կոմ իրաւունքների ինչ ցավալունի վերջինս Եթե զուգահեռներ անցնենք մինչ այդ որը խոսեցինք ողակի տարիքի ելումով անցած, ահա անչափահասներ եւ փոքրահասակներ երկու կատեգորիաների մասով, որը որպեսի ավելի մեջ ավելի ընկալելի եւ մաթչելի ասեմ, անգորցունակ ճանաչման դեպքում անձը մինչեւ 14 տարեկան քաղաքացիներին է հավասարեցվում արկահավիճակային առումով, իսկ 14-ից 18 տարեկանները արդեն կարծես թե համանափակօրցնակ ճանաչված քաղաքացի հոգաբարձներ կարծենք։ Այո, այս բարագայում շատ կարևոր է այս դեպքերի, նշված դեպքերի համար խնամակալության եւ հոգաբարձության մարմինների մասին խոսել այս ինստիտուտի ինքնարապես եւ դոկմատնանշեցիք արդեն խոսքը։ Պետք է մի փոքր ավելի հանգամանորեն առդադառնակ։ Այս մարմինների ըստ էության համաձայնությունը որ դեպքերում է անրաժեշտ, որbizի անձը իր գործողությունները կատարի կամ բովանդակային իմաստով այս մարմինները կանով են արցունավետ այսօր երբեմն <hans> մտածում կա որ դատակնության ընթացքում նրանց ներգրավումը իհարկե պարտադիր է բայց կարող է զևական բնից գրել որտեվ վերջինես ըստեյական օբյեկտիվ ամբողջ ինֆորմացիային չեն տիրապետում անձինով ճանաչվում է անգործունակ կամ սահմանափակ գործունակ եւ այս իմաստով կարող ենք ասել որ բարեփոխումների անհրաժեշտություն կա կամ քաղաքացիական կա, կա, կա հարաբերությունների տեսանկյունից այսօր դեռևս մենք պատրաստ չենք գնալ ավելին այս մարմինների ակնկալիքների Կիտակ, եւ փոփոխությունների տեսանկյունից գիտեք իմ սوبյեկտիվ կարծիքով միեթե անկամ արկա են ոչ շակի թերացումներ կամ ոչ ճիշտ ինստիտուցիոնալ կարուցված իրավացությունների կամ լիազորությունների իրացում այս մարմինների կողմից դա նաև մեր մշակութային առանձնատկութներից է գալիս որովհետեւ մեր քննարկման առարկա հարցերը մի քիչ շատ անձնային անհատական հարցեր են եւ եթե օրենսդրությունը թույլ է տալիս ընտանիքի անդամին մտնել эс դաշտ կամ դաշտում համանaphակել իր ընտանիքի անդամի գործնակությունը կամ դիմել որպես ընտանիքի անդամը ճանչվի անգործնակ որոշ դեպքերում արդեն паստացի կամ այլ ասել пассиվանում է սարմիների դերը կամ առանջաշտությունը իհարկե շատ-շատ կարևոր է որ մենք ունենանք այս նման մարմիններ մարմինները գործեն լավ գործեն բայց ես ինքս գտնում եմ որ բոլոր այն դեպքերում երբ որ ընտանիքի անդամ Ահա, այսինքն անձ ունի ընտանիք, կան շահագրգիրյա մյուս սուբյեկտները, որոնք կարող են հանդես գալ թե դատարանում, թե ապացուղական բեր վերցնել իրենց վրա, դատա, դատարանում։ Այդ դեպքերում արմինների пассивությունը ըստ իս այդքան էլ važ չի։ Ինչոր առումով նաև բխում է անձի շահերից, անձնական կյանքի գաղտնիության, հա, մասնավոր կյանքի գաղտնիության, ինչ որ նուրբ ներფერանքներից բայց այ դուհանդերց երբ որ արդեն անդիկորնակությունը համանափակվում է կամ աջ ճանչման գործոնակ, այս մարմինները ակտիվ դերակատարություն են ունենում անձնական մխնամակալություն կամ հոգաբարձուն սահմանելու հետ կապված հարցերում ըndորում նշեմ որ մխնամակալություն կամ հոգաբարձուն սահմանելիս առաջին հերթին դիտարկվում է լի մերձավոր ազգականը կամ ընտանիքի անդամը դրանց բացակայության պայմաններում նոր արդեն այսպես ասած բազան է առաջ գալիս եթե ով կարող է ներկայացնել անտիշաերը առանձին քահակաթերապական դարձում և լինի լավ խնամակ կամ հոգաբարձու անձի համար Բարի ည եկեք նայ վանրադառնանք հարցի, որը գապված է տեղյալի անձին քաղաքացուն անհայտ բացակայող ճանաչելու այդ գործընթացի հետ։ Շատ կներեք մի փոքր լրացում եմ անեմ։ Օրինակ դատական գործերի ուսումնասիրությունը շատ դեպքերում ցույց է տալիս, որ խնամակալության ոկաբարձան մարմինները դատական պրոցեսում դիմում են, որ խնդրում են համապատասխանաբար դատական ըստեր անցկասնել իրենց բացակայությամբ։ Այո։ Այլ ես ինքս շատ հիմնավորումը որն է այդ մարմինների զբաղվածությունը նպատակահարมารությունը կարող ենք ասել որ նման հետազոտություն կա հետազոտություն չի կարողանալ որովհետեւ որպես կանոն հիմնավորված չեն այդ դիմումները այսինքն դա նա պարզապես հիմքի ընդունում որ իրենք ընտրել են իրենց բացակայությամբ բնականաբար իրենք կունենան շատ հիմնավոր պատճառներ որոնք արտացոլված են լինում միջնորդությունների մեջ Ալինորիդ միտքը չկրկնեմ, բայց բոլոր ընդդեմքերում երբ որ կան շահագրգիր այլ սուբյեկտներ եւ ապա ցողական բերը, այսինքն դիմող հոգաբարձական կամ խնամակալության մարմինն էի ես ինքս շատ ողջamiտ եմ համարում իրենց նման միշտորդությունները բայց բոլոր այն դեպքերում երբ որ դիմող է իրենք են կարծում եմ որ ճիշտ կլինի որ իրենք ամեն դեպքում ներկայ գտնվեն դատականի շատ ողջまりպիտանի հայեր պատանի իսկ այսպեսի հարց առաջացավ եթե անձը դատարանի կողմից ճանաչվել է անգործունակ եւ բնականաբար հետագայում նաեւ նրանակատման հոգաբարձության եւ խնամակալության մարմինները պետք է իրականացնեն որոշակի գործառույթներ եթե անձը իր անկի ընդհացքում որպես այդպեսին չի դիմում այդ մարմիններին եւ չի գտնվում վերջիններից այսպես խնամակալության եւ հոգաբարձության ներքո, հա, կահված առանապակման աշտանից գործունակության էստե որով է խնդիր առաջանում է անցը չի իրացրել կամ չգիտեմ այս ինստիտուտներից որովհետեւս փակվել է տանը չդիմել այս մարմիններին եւ որովհետեւս այդպեսին չգիտեմ չի օգտվել այդ ծառայություններից այսպես ասենք um, դե, նարավոր է նման դեպքեր եւ նման դեպքերում հետագայում vastogner, որովհետեւ կարծես թե օրինձդ իր չի անադառնում այս հարցերին բայց եթե ինքը ցանկանա տարիներ հետո նորից այս մարմիններին դիմել այդ ծառայություններից օգտվելու եթե այսպես կարող ենք նոր այն իրավասու է թե ոչ։ Գործնքը կցեն համանախագհման կամ անձի անցանցվելու հիմքով արդենից իր նկատմամբ նշանակվում է հոգաբարձու կամ խնամակալ։ Հոգաբարձուի խնամակալի եւ հոգաբարձյալի կամ խնամարքալի, այսինքն ը գործնակցությունը համանախակված ամանգործնակ ճանչված անձի հետ հարաբերությունները արդեն իրենց ներքին կողմն է հարաբերությունների։ Թերևս որոշակի վերահսկողություն է ձեր նշած մարմինների կողմից իրականացվում է պրոցեսի նկատմամբ, բայց խնդիրների արկայության դեպքում միայն կարող է հայտնի դառնալ, հա, այսպես է, ասես որ կա խնդիր։ Որո՞ն դեպքերում, երբ որ հարաբերությունները հարթ են, որևէ խնդիր արկա չէ։ Կարծես թե թողնված է իրենց ներքին կողմին։ Հա, իրենց հարաբերությունների ներքին կողմն է դա։ Եվ आյո, սամ, այո, սա մասնավոր լրավունք է եւ շատ դեպքերում, եթե անձը խնամակալը եւ խնամարքյալը իրենք խնդիր չեն տեսնում եւ խնդիր չեն առաջացնում այսպես ասած, կարծես թե նորմալ է եւ պետք է որ մտահոգություններ որովե մեկից մոտ չառաջանանը դառնում։ Չկա բողոք, չկա այ այն հասկանալի։ Շատ լավ, նորից առնդար նորից է հարցը բարձացված կարծես թե մեկ դատարցանք անհայտ բացակայող ճանաչելը որտեվ մենք գիտենք որ շատ հաճախ դատական կարգով անձը ճանաչվում է անհայտ բացակայող այս խնդրում եմ նշեք դրանք որ դեպքերն են եւ ինչ հետեւանքներ են վրա հասնում անձին անհայտ բացակայող ճանաչելու արդյունքում այո ըը օրենծրությունը հնարավորություն է տալիս անձին ճանջել անհայտ բացակայող անհայտ բացակայող անձը ճանաչվում է այս դեպքում երբոր իր մշտական բնակության վայրից ինքը բացակայում է տևական ժամանակ Այն այդ բացակայող ճանաչելու հիմքերը շատ դեպքերում օրենսդրությունը որշակյորեն անդին պարտավարեսնում է։ Ենթադրենք՝ տալ համաձայնությունը համատեղ գույք հանդիսացող գույքի օտարման, համատեղ սեփականություն հանդիսացող գույքի օտարման գործարքների հետ կապված տարբեր-տարբեր ուսանողական հայկաթիա իրավական իրավիճակներում։ Եվ երբ որ իրականում անձի գտնվելու վայրը հայտնի չէ, եւ նշեմ, որ ça բնավ չի վերաբերում այն անձանց, կեր հետախոսման մեջ են գտնվում։ Այսինքն ոչ թե կա դիտավորություն չգտնվել իր մշտական նակության վայրում այսպես ասած խնդիրների արկայության դեպքում, այլ պարզապես օբյեկտիվորեն հայտնի չանձնակության վայրը եւ կարիք, այսինքն ելի շահագրգիռ անձանց մոտ իր կլինեն ընտանեկի անդամներ, ընկերներ, առանձին ղորտակներով իր հետ փողկապակցված անձինք իրենց մոտ եթե կամ հանրաշฏություն անտին ճանաչել անհայտ բացակայող, որը քի այ այդ անձի համազանություններ տարբեր դեպքերում չստանան գործարկներ եւ այլն եւ այլն, այո, իրենց դիմումով դատական ղարկով կարող է անձը ճանաչվել անհայտ բացակայող։ Ինչորում նշեմ, որ, որ օրենսդրությունը վարշակյորեն նախ 1 տարի ժամկետը ընդհանուր առմամբ սահմանում անձին անհայտ բացակայող ճանչելու մասին, այսինքն եթե 1 տարվա ընթացքում չկա որևէ հակոցն անտիգտնվելով այրի հետ կապած եւ նա բացակայում է մեկ տարի տևականորեն իր մշտական բնակության վայրից, ապա կան հիմքերը անդին ճանչելու անհետ բացակայող։ Սակայն, եթե օրինակ պատերազմական իրավիճակներում անցը մասնակցել է ռազմական գործողությունների եւ այդ մասին հայտնի է, այսինքն ինքը այդ պահին իրօք գտնվել է պատերազմական իրադրությունում, հնարավորություն կա վեց ամիս բացակայելու դեպքում իրեն ճանաչել անհետ բացակայող։ Բայց կան որոշակի իրավիճակներ, որ օրենստությունը շատ ավելի արագ հնարավորություն է տալիս անձին ճանչելանալ բացակայող դրանք այն իրավիճակներն են երբ որ կյանքի համալ վտանգ ստեղծող իրավիճակում է անձը գտնվել օրինակ արտադարարների դեպքում այդ դեպքում աղետների դեպքում հա այսքան գիտենք որ դիցուկ անձը ինչ որ չվերթի է մասնակցել մեկնել է Երևանից ինչ որ մի քաղաք եւ ինքնաթերը վթարի է ենթարկվել հնարավորություն կա արդեն այդ ժամանակահատվածը չսпасել եւ անտին ջանը չանաջել ան հետ բացակայող դեպք կար որ մարմինը գտնվოს չէ իհարկե այո այո դեկին հայրաբեյան նաեւ մահացած ճանաչելու գործընթացին առադառնանք որը եւս կարեւոր է այս համատեքստում այնույն ընդհանցակարգով էլերիվ դատական կարգով մահացած ճանաչվումը անձը Իվ, եւ ինչ հետեւանքներ կարող են վրա հասնել օրինակ եթե որևէ մեկը բարեկամներից կարող է այսպես վկայություն տալ որ այդ անձը կենթանի է ինչ որ ապացուցեն նո ապացուցիչներ օրինակ լուսանկարներ լինեն բայց <coughs> ոչ այլ այս տեսաձայնագրություն կամ եւ այլն ընդհանուր առմամբ քանի որ մենք խոս մեր քննարկման առարկա բոլոր ինստիտուտները դատարանի իրավասության դաշտում են, այսինքն ի վերջո դատարանն <դդ, դդ> է այն մարմինը, որը գնահատում եւ որոշում է արգային հիմքերը անձին անհայտ բացակայող ճանչելու մահացած հայտարելու կորտնակցյունը համապակերողան գործունակ ճանաչելու ապացույցների համակցության մեջ այո դատարանը եթե գտնի, որ հիմքերը արգային կճանաչվի անձը, եթե չէ չի չանա ճիտատարանը բայց մահաց հայտարելու եթե անդրադառնա մահաց հայտարելու հետևանքներին ապա մահաց հայտարելու դեպքում անձի համար հասնում են բոլոր այն լրավական հետևանքները, որոնք առաջանում են մահվան դեպքում, հա՞ այսպես ասեմ։ Այսինքն նույն բոլոր հետևանքները, որ բոլորիս հայտնի են անձի մահանալու դեպքում հասնում են սկսած ժառանգության բաժումից եւ այլն վերջածված միոս հետևանքներով ենք stepped-ով իրեն հասնում որը քի անձը անթացակարքը գրեթե նույնական է ան այդ բացակայող ճանչվելու հետ սակայն այստեղ այն hjustը որը քի անձը բացակայի 3 տարի իր մշտական աշխատանքի վայրից եւ եթե 3 տարի անձը բացակայում էր մշտական աշխատանքի վայրից ապա դատական կարգով կարող է հայտարվել մահացած իսկ կարող է դեկին հայրապետյան, եթե անձը հայտնվել է, ամեն դեպքում հացի ճանաչած այդ քաղաքացու հայտնվելու հետևանքները, որոնք կարող են լինել։ Այո։ Եթե անձը հայտնվել է, դատական քարքով կարող է վերացվել։ Մհաթոսյան, իմքերը չկա։ Իմքերը ալավես արքաչան եւ կարող է դատական քարքով վերացվել։ Այս դեպքում նաեւ վնասների հատուցման մասին կարող ենք խոսել եւ վնասների մեջ նաեւ կարող ենք, այսքան որ այդ դրությունը նախատեսում է բացթողնված օկուտի վերակազմման ընթացակարգ, այսինքն բոլոր այկամուտները, որոնք անձը կարող էր օբյեկտիվորեն ստանալ, եթե ինքը ճանաչված չլիներ, մահացած դատական կողմը պարտավոր է իրեն հաճոցել։ Շնորհակալություն եմ հայտնում շատ հետաքրքիր եւ կարեւոր զրույցի համար եւ հիշեցնեմ ռադելոսողներին, որ այսօր մենք խոսում ենք իրավաբ Subjectության, քաղաքացիների իրավունակության եւ գործունակության հետ կապված թեմայի մասին։ Եվրոմանի պետական համալսարանի Ղազախական իրավունքի ամբոնի դասախոս, տվյալական դեպարտամենտի ղեկավարի տեղակալ Արուս Հայրապետյանի հետ։ Շնորհակալություն եմ հայտնում Ձեզ։ Ես շնորհակալ եմ։ Ձեզ հետ էր Նարնես Սոլոմոնյանը։